Արտահերթ ընտրությունների անցկացումը նաև մեր օրակարգի մեջ է, խնդիրը այդ ընտրությունները անցկացնելու ժամկետի եւ պայմանների մեջ է, հա, այսինքն բայց որ ճգնաժամ կա եւ սա երկար չի կարող շարունակվել, ես ասել եմ, մենք հիմա օրեկան կորցնում ենք 5-ից 7 միլիոն դոլար, պետական կառավարման համակարգը չի գործում, սա բերում է մենք հենց հետո դրատակից շատ բարդալինելու դուրս գալը, այնպես որ եթե սա եւս շարունակվի ամիսներ, չգիտեմ, ուրեմն փաստի առաջ են կանգնել։ Շատ կարճ ավելելով իմ գործընկերոջը, ընդհանրապես անդրադառնալով նույն քաղաքական ճգնաժամի մասին խոսակցություններին, մենք յուրաքանչյուր օր դրանում համոզվում ենք տեղի ունեցող գործընթացներին ակնդդ հետևելով, հա, ընդհանրապես վերջին օրերին մենք 3 օր շարունակ ականատես էինք լինում խորհրդարանում ծավալվող իրադարձություններին, երբ նույն ԲԴԽ նախագահ իմ քայլը խմբակցություն երկխոսությունը, որը շուրջ 3 օր տևեց, արդյունքում բերեց եւ հանգուցալուծումը ոչինչ էր։ Այսինքն մենք ինչ ենք կարծում։ Ինչ է սա, եթե ոչ կոնկրետ ազգային ժողովի աշխատանքի ռեսուրսների, այսպես ասեմ, հա, պարզապես վատնում, իսկ այս պարագայում արդյոք մենք կարող ենք մեզ թույլ տալ նման ստեղծված պայմաններում, որպեսզի ազգային ժողովը 3 օր շարունակ իրականացնի քննարկումներ, ռեսուրսներ վատնվի դրա հետ կապված եւ արդյունքում այդ ամեն ինչը հանգուցալուծումը լինի ոչինչ։ Մենք շատ լավ տեսանք, որ 3 օր շարունակ իմ քայլը խմբակցության մի խումբ պատգամավորներ պարզապես լծված էին, այսպես ԲԴԽ նախագահին կոնկրետ անարգանքի սյունին գամելով, տարբեր հարցադրումներ ներկայացնելով, որոնք որ անգամ գործընթացի հետ առնչություն չունեին, որովհետև խոսքը կոնկրետ այս դեպքում դատավորների ընտրությանն էր վերաբերում, եւ եթե անձնապես ԲԴԽ նախագահի հետ կապված կար վերապահում իշխանությունների կողմից, տեխնատուների հետ կապված, ես որևէ այսպես բովանդակային վերապահում ամենայն դեպս այդպես էլ չլսեցի կամ չտեսա։ Կամ եթե օրինակ անդրադառնում ենք կառավարություն եւ ազգային ժողով վերջին հարցու պատասխանին, մենք տեսնում ենք, որ սա դեպի պարզապես դեպի ոչնչի տանող ճանապարհ է, որովհետև մի քանի տասնյակ հարցերից, որոնք որ ուղղված էին հանրապետության վարչապետին Նիկոլ Փաշինյանին, Նիկոլ Փաշինյանը այսպես ընդհանրապես մեկ հարցի հարկ համարեց անդրադառնալ, սա կարծում եմ, որ կոնկրետ վերաբերմունք է ազգային ժողովի հանդեպ, եւ բնականաբար այս գործընթացները մենք տեսնում ենք, որ տանում են դեպի ոչնչի, եւ ինչ որ մի պահի քաղաքական այս ճգնաժամը իրականում պետք է հանգուցալուծվի եւ պետք է հաղթահարվի, որպեսզի պետությունը, երկիրը կարողանա վերադառնալ բնականոն աշխատանքի եւ բովանդակային աշխատանքի հուն, եւ ոչ թե առանձին դեպքերում այսպես անձնական նպատակահարմարությամբ ազգային ժողովը օգտագործվի կամ կոնկրետ ինստիտուտի կողմից լինի կոնկրետ համահրական եւ առհամարական վերաբերմունք ազգային ժողովի նկատմամբ։